2015-ը Եվրասիական տնտեսական միության կայացման տարի էր, սա նաև փաստաթղթային բազայի ձևավորման տարի է։ Միևնույն ժամանակ տեսնում ենք ակնհայտ առաջընթաց առաջին հերթին տնտեսական ոլորտում, առևտրային կապերի հաստատման տեսանկյունից։ Հայ-ռուսական հարաբերությունները չեն սահմանափակվում առևտրային կապով, դրանք հարաբերություններ են, որոնք նպաստում են նաև այլ բնագավառների զարգացմանը։ Փետրվարի 1-ից Եվրասիական տնտեսական գործադիր մարմնի ղեկավարումը կտրվի Հայաստանին։ Հայկական կողմն առաջարկել է Տիգրան Սարգսյանի թեկնածությունը, ով փորձառու անձնավորություն է, նա կանգնած է ԵՏՄ-ի ստեղծման ձևավորման հիմքերում։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ամենաձգձգվածն է հետխորհրդային տարածքում, կողմերից ոչ մեկին այն ոչ մի լավ բան չի տալիս տնտեսական, սոցիալական, հումանիտար տեսանկյունից և մշտական լարվածություն է ստեղծում հարավային Կովկասում։ Մեր դիրքորոշումը բոլորին հայտնի է, Ռուսաստանը ջանքեր է գործադրում ԵԱՀԿ Մինսկի համանախագահների խմբի շրջանակում, երկկողմանի և բազմակողմանի մակարդակներում։ Ցավոք սրտի լուծումը ձգձգվում է, բայց մենք վստահ ենք, որ հակամարտությունը կարող է լուծվել միայն խաղաղ ճանապարհով, քաղաքական, դիվանագիտական միջոցներով, առանց ուժի կիրառման։ Հետագայում նույնպես ջանքեր կգործադրենք հակամարտության խաղաղ կարգավորման ուղղությամբ։